ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է ազատություն մարդասիրական ռազմական գործողության մեկնարկի մասին, որի նպատակն է Հորմուզի նեղուցից անվտանգ դուրս բերել Իրանի կողմից արգելափակված հարյուրավոր նավերը եւ շուրջ 20,000 նավաստիներին։ Գործողությանը կմասնակցեն կառավարվող հրթիռային հածանավեր, ավելի քան 100 ինքնաթիռ եւ 15,000 զինծառայող։ Թրամփը նախազգուշացրել է, որ ցանկացած միջամտություն կպատժվի ուժով, մինչդեռ Թեհրանը գործողությունն արդեն որակել է որպես հրադադարի խախտում։ Իրավիճակը սրվել է նեղուցում նոր հարձակումների ֆոնին, որտեղ կիրակի օրը 2 նավ ենթարկվել են կրակոցների եւ անհայտ արկերի հարվածների։ Մինչ ԱՄՆ շարունակում է Իրանի ծովային շրջափակումը, զրկելով նրան նավթային եկամուտներից, Թեհրանը վերանայում է պատերազմը դադարեցնելու իր 14 կետից բաղկացած առաջարկի վերաբերյալ Վաշինգտոնի պատասխանը։ Թեև կողմերի միջև Պակիստանի միջնորդությամբ բանակցությունները շարունակվում են, Իրանը հայտարարել է, որ մտադիր չէ զիջել իր դիրքերը նեղուցի վերահսկողության հարցում։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։